Maurits միացանք։ Ահա։ Ինձ խնդրել էին, որ պատմեմ մի դեպք Նյու Յորքի իմ ամերիկա շրջանից, եթե հիշում ես, այդ հրապարակի համերգն էր, որը ցեղասպանության 100-երորդ տարելիցն էր նվիրված։ Ուրեմն ամբողջը տեսա շար էր, վիդեոյով էր եւ պատմություն էր non-stop։ Նյու Յորքում մի պահ ամբողջ բան եղավ։ Անջատվեց։ Ոչ թե հոսանքը, պուլտը, որտեղից որ մենք ամեն ինչ ստանում ենք, անջատվեց։ Իհարկե իրենց մեղքով, սրահի տեխնիկան։ Ամբողջությամբ ձայն, երաժշտություն, ոչ մի բան չկա։ Էկրանը կա, բայց ոչ մի երգելու հնարավորություն չկա։ Եվ գիտես, ցավալին նա է, որ ինքը պատմություն է, այդ ամբողջ համերգը կտրվում է, էլի ինչ որ միտեղ, թե չէ կարելի էր նորից սկսել, երգել, ստոպ, օքեյ։ Ու ոչինչ չեմ հասկանում, իհարկե, հետո Ավոն վազելով եկավ, բեմ ասաց, նո 15 րոպե է պետք, որպեսզի նորից ռեստարտ լինի այդ տեխնիկան եւ այլն։ Դե այդ սիտուացիան շատ են եղել կյանքում եւ բնական է ես խոճապի չեմ մատնվում եւ ասացի հանդիսատեսին, որ գիտեք, սրանից լավ տարբերակ իհարկե չկա։ Նախ դուք հիմա արդեն բոլորը լայֆերով են, չէ՞, կամ հիմա կգնաք YouTube կգցեք, վա իմացա կեսուր ինչ եղավ, համերգը կեսից ընթացվեց, որը լավ, արդեն թեմա կա խոսալու, ուղղակի չեն գնա, ասեն լավ համերգ էր, շատ լավ համերգ էր, չէ՞, կգնանք ասեն վայ վայ չնացա համերգ։ Երկրորդը ասցի մեր շփումը հիմա նորմալ կշփվենք իրար հետ, փաստորեն համերգը համերգ, բայց շփումը կարևոր է։ Իչա բեմից նստեցի այդտեղ, ասցի հիմա եւ ոչ միկրոֆոնը չկա, բարձրախոսը չկա, սկսեցինք շփվել, ոնց է, լավ է, բոլորը ուրախացան արդեն եւ կարծում եմ ձեզ էլ է հաճելի մեսեջ շփվել, մեզ էլ է իսկապես հաճելի ձեզ հետ շփվել։ Երկեցինք, ինչ եք ուզում, երկենք, միասին երկեցինք, խոսեցինք Հայաստանի թեմաներից եւ այլն, արդեն տակացել էր խոսակցությունը, Ավիկա եկավ, ասեց պատրաստ ենք, ասել տղա ինչ պատրաստ ես, խոսեմ նորմալ, վերնա հələ լիքը բան ունենք խոսալու ժողովրդի հետ, այդպես շատ ուրախ, լավ անցա, հետո նորից իհարկե նույն մասից դրեցինք, շարունակեցինք, ամեն ինչ շատ լավ վերջացավ, բայց այդ շփումը շատ կարևոր է, չեմ ասում որ միշտ լինի, թող տեսակ խնդիրներ չլինեն, իհարկե, բայց դա լինում է, շատ դեպքեր են լինում, կոշիկս մի անգամ մնացել էր այդ բանի մեջ, բեմի փոքրիկ անցք էր, ու անտած ուզում էի, չկարողաց այդ ու թողեցի կոշիկս, մի մարդը եկավ։ Իսկ ես հիմա թողեցի ու գնացի արդեն, որովհետև ընդմիջում պետք է լիներ, եւ ես այն պահն է, երբ որ հեռանում ես արդեն բեմից, կոշիկս մնաց, մոխրոտիկն էի մոտավորապես, կոշիկս մնաց բեմում, ես գնացի եւ հետո կուլիսներ մեկը եկել է դուքս կոշիկը։ Բեմից ընկել եմ, բեմից ոչ թե ընկել եմ, աստիճանները բեմ որ ընդդեր այդ ուրախ երգը արդեն իջնում ես դեպի հանդիսատեսը, դում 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 դում, անգայնջոր մեկի գիրկը, հա, լավ է, պապուկ տեղ էր, շատ են լինում հայկացներ, բաբավոր բարերն եմ մորանում։ Ես վերջին համերգին մորացել եմ, հավատում եմ երգի խոսքերը, ինչպես կարելի է։ Մորաց, ես էլ մորանում, շուրում գալի տղաներին, հա, իրանքից նայում են, մեկ-մեկ նորայրը հիշում է, իմ ժողովրդիկներ նվագողը, մյուսները լուրջ չունեն, կամ մեղադրում ես հանդիսատեսի, հա, բայց այսպես է ստանում, իրանք չեն երգում, չէ կամա չէ։ Իսկ ես երբ որ մորանում եմ ու փորձում եմ փոխարինել ուրիշ բարերով, հատկապես այդ երկերի վրա, որոնք որ ճանաչված են, հանդիսատեսը այսպես նստած է, այսինքն իրենք լավ գիտեն խոսքերը, լավ գիտեն խոսքերը, հասկան որ Սայատնովա երգը, հետո սկսում ծաղերը արկել, նույն տունն եմ երգել, ցերուս ճուսա չգիտեի մորացել, բայց չնկատվեց։ Լինում են, բայց այո, դա երևի հենց հետաքրքիր այդ մասերից մեկն է համերգների, որ բնական է եւ իրական է, եւ մենք էլ չենք փորձում այդպիսի բաները քողարկել, եթե լինում է։ Հա, իհարկե։ Так. Մի քիչ էլ երկենք ու հրաժեշտ ենք անցնում, չէ՞։ Երկենք։
չենք երկում։ Ես հիմա այստեղից երևի Հոնոնգ ինչ եմ կապով։ Իմ կապը կա։ Կա չէ։ Այո, ես հիմա այստեղից երևի դուրս կամ, եթե ցանկանում եք հետևել մեզ, կարող եք միանալ Նունե Եսայանի էջին եւ այնտեղից հետևել։ Ինչպես անենք։ Մեղք են լա։ Ինչի։ Թողնեն մարդիկ, ինչ։ Okay, man. Ինչ կուզես երգել։ Ինչ չես երգել, որ կուզեմ այդ երգել։ Ընդհանրապես ոչ եմ երգել։ Չգիտեմ, եթե շատ ուզեմ նայի երգել, ինչ որ մի երգի, ինչու պետք է խանգարել, որ չի երգեի, կերգեի երևի։ Ինչ։ Ուզ Beatles երգեմ։ Լավ։ Ինչ երգեմ։ Beatles կուզեք։ Yesterday all my troubles seem so far away. Now it looks as though they're here to stay. Oh, I believe in yesterday. Suddenly I'm not half the man I used to be. There's a shadow hanging over me. Oh, yesterday comes suddenly. Why she had to go, I don't know, she wouldn't say. I said something wrong, now I long for yesterday. Yesterday, life was such an easy game. Now it looks as though they're here to stay. Oh, I believe in yesterday. Yesterday. Ինչ չենք նախատեսում, երկեցինք այսօր. Սոլ երկեցինք, ջազ երկեցինք. Ինչ չենք երկեցինք. Ահ, բանը, ահ, ինչ ենք եկել։ Այն բանից։ Կլասիկ։ Դասական ենք եկել։ Կարո՞ղ։ Իմ Փորձել ես։ Երբ այսօր վայն ձենու երջ գիտեմ, ինչ կստացվի։ Երբ ինչ երկենք մեզ ասա։ Այնքան տարբեր է դասական երգելը։ Ամպիտակի ջուրը գալիս, մոշե գալիս, բրբրում, վերում յանեն աստած գալիս, ընգուրում գուրեն սարում։ Որ փոքր է երգում է, արի մայ, չեմ հիշում։ Այդքան բան։ Ես ինչ սիրով կուզեի։ Իմի ջալած հետաքրքիր բան բարերի վերաբերյալ մի երգ ունեմ, որը ընդհանրապես բարդ չունի, չէ՞։ Միտես այդ երգը։ Որ երգը բարդ չունի։ Գիտես նա։ Ուրեմն այդ երգը գրել է գույր տղա։ Ալբերտը, որը շատ-շատ երկերի հեղինակ է։ Եվ որ բերեց այդ երկը, ինքը այդպես դաշնամուրով, դանանանանանանան,
մելոդիան շատ դուրս եկա։ Ուրեմն մի քանի հոգի փորձեցին այդ երգի համար, նույնիսկ Արամայիս Սահակյանը փորձեց, բերեց, բայց երգում եմ չի կպտում։ Այս երգեր կան, օրինակ, որ իհարկե շատ փորձում ենք, բայց ոնց է լինի ստացվում։ Ոչ մի, ոնց որ ջուրը եւ ձեթը խառնես, չի ստացվում։ Մի ուրիշը գրեց, էլի չստացվեց։ Ավետն էլ կարծեմ փորձեց, չեմ հիշում, էլի չ։ Ոչ թե չստացեց, իրենք շատ գեղեցիկ են գրում, բայց չի լինում։ Լավ, քանի որ գործիքավորում պետք է լայվ լիներ, կոնտրաբաս, պերկաս եւ ինչու՞ այդ ինչու՞ գործիք։ Գիտար։ Գործիքավորում որպես այդպես ինչ չէր լինելու։ Համեցեք։ Իրենք սպասում։ Եվ պատկերացրու երկը գնացի ես ուղղակի լա-լա-լա-լա, արեցի, նվագեցին, վերջացրին, հասկացին, որ խոսքեր պետք էլ չէ։ Հա, ու այդպես որոշվեց, այդպես որոշվեց, որ այդ երկը պետք է խոսքեր չունենա, հասկացինք։ Ուն իպնես լավ է, ոչ պետք է բար հիշել։ Չես մորանում, ոչ ինչ։ Ես դուրը բացեմ, երեկ եմ։ Բաթ եք լիսում։ Հյուր եք եկել, որ ասեցին եկեք, եկեք։ Նոնեսան հյուրերուն։ Մենք ո՞մ ենք հիմա իր տանն ենք։ Ստված հյուրը մենք երկող, բայց չի։ Չի երկի։ Չէ, որ խնդրենք էլ։ Չի երկի։ Լավ։ Փորձեք լայվ միանալ, փորձեք լայվ միանալ մեզ, որովհետև դա բաստորեն հնարավոր է։ Հա, այդ ոնց։ Մա կհասկանանք։ Բայց կարող ենք մի բան պիտի սխնենք։ Բայց եթե կարող եք… Request։ Հա։ Հա, բայց պետք է ընտրել երևի… Requestներից ընտրի։ Okay. Ուտո, ստացվեց։ Հատ։ Չա, հիմա փորձում ենք, Լայն։ Չէ, պետք է այդտեղից request ունենանք, որպեսի միանան։ Բանով չունենք։ Ունենք, բայց այդ կորցրեցինք ու էլ չունենք։ Չունենք, ունենք, ասես ինչ չի։ Հա, երևի է դա։ Request։ Միապե։ Բայց չես խնդրենք։ Սպասի։ Ես հասում այս եսքի։ Ես միրոք վերնակ։ Դեր չի լսվում։ Լսվում է։ Մենք request միացրինք, waiting for… Ստացվեց։ Հաստորը։ Հեսար։ Հալո։ Դուք մեզ հետ եք, գիտեք։ Ես չեմ հավատում, ես լաշար։ Չես հավատում։ Քովիդյան չուն։ Հալո։ Մենք ձեր վիդեոն չունենք, գիտե՞ք։ Ես ձեզ անսահման շատ սիրում եմ։ Շատ շնորհակալ եմ։ Ուրախ եմ, որ հիմա դուք ծածկել եք, ես ձեզ միացել եմ Ֆրանսիայի։ Կասեք հիմա։ Կերկեք մեզ համար։ Ես շատ վատ եմ երգում։ Ինչ։ Ահա։ Պատրաստված չէիր, չէիր սպասում, որ պետք է ես։ Պատրաստակ։ Հիմա ձայնդ կարող ես բարձրացնել։ Այո, դուք ինձ լսում եք։ Շատ լավ։ Իսկ հիմա։ Շատ լավ եք լսում։ Հալո։ Մենք փորձենք դուք նորից կապվել, մենք փորձենք քելի մարդկանց հետ կապվել։ Ազիվա կապվել։ Կապը վատացավ, հա։ Ահա։ Ահա։
քոլ հիմա Որի երկեր երկեր Դա գիտես ինչ երկեր իմ պատանեկությանը Երևի դա ինձ ներշնչեց որ ես երջուի դա ճիշտ ասած Սյուզի այդ կլիպը հաստատ աթորին ինքը այդ երկում էր ինձ համար Սյուզին էտալոն էր հիսկապես Իմ հոգում հիմա գիշեր է ցուրտ, մի անշոգ գիշեր է, չեմ մարում, սակայն հեռվում։ Անշոգ չէ։ Կոլ աչքերը, Եվա։ Չեմ ուզում երբեք, Ես հիշել, չեմ ուզում արդեն ոչինչ լսել, բայց հնչում է դեր իմ սրտի խորքից մի ջիջան հույս, ես սիրում եմ քեզ, սիրում եմ քեզ, ես կանչում եմ ու, ինչ ու, բաթանդրում եմ քեզ, չեմ մարում, Ուսի լույսի լուսերը Դե լայվ եք մոտ Այո Դու էլ արդեն Հասանք ես երկին Բոլոր երկերը երկեցին Ուր էին կանգրել ենչ որ մի տեղ խոսքերը չենք Իմ հոգում հիմա գիշեր է ցուրտ Մի անշող գիշեր է Չեն մարում հետո Սնում այդ դեր Իմ անհույս կանչեր Ես սիրում եմ քեզ Սիրում եմ քեզ Ես կանչում եմ ու հնդրում իր քեզ Բայց հնչում են դեր Իմ սրտի խորքից մի ջիջան հույս ես Բայց հենք ոգևորված արդեն երկեցինք մի անգամ է։ Լավ ես Սյուզ, դու մեր լայվը չես նայում։ Նայում եմ, բայց ձայնը մի քիչ վատ է հնչում։ Դե մրիշ ինչ բողոք առաջարկներ կան։ Հիմա անջատեցիք մի գուցե կշտ։ Ոնց անջատեցինք։ Մտել այս նորից չեմ տեսել։ Դե թողեք որ նայեմ։ Նայ, նայ, գնա նայ, մենք շարունակում ենք։ Լավն եք, շատ պաչում եմ։ Մերսի Սյուզ ջան, մերսի։ Հաջողություն ձեզ։ Օքեյ։ Պաչիկներ։ Աշ։ Ինչ։ Աստղաբույլ։ Շատ եմ ձեզ սիրում։ Okay. Մենք կարող ենք այսպես անել։ Հա, բայց ինչ որ ձայնը։ Հետո կարող ենք փորձենք։ Դա առաջին։ Դավայ։ Բայց այդ դեպքում ձայնը ինչ որ բան լինում, ոչինչ։ Դա զորի երկու։ Աստված ինչ էր։ Աստված ինձ իմ ճամփո։ Սա մի երկավորի երկել եմ։ Ես մանարեցիր է։ Որի երկել եմ։ Գիտը մարեմ։ 16 տարեկան է եծրեմ։ Մարեմ։ Ամոտ չի մամ։ Մենք ես չենք։ Մարեմ ձեզ։ Մարեմ ձեզ։ Երկելու ես։ Երկելու ես։ Թե ես երկում ես կարամ պարես։ Ինչ։ Պարես։ Ես շատ հա բարի ինչի՞ չէ բարի մենք էլ կպարենք Չես երկում Թե շատ վատ եմ երկում Դե արի երկողներին թույլ տանք ինքն իրենք միանան հա քեզ էլ պաչիկներ Ինչի՞ էսպիսի բաներ կո դեմքի վրա ու ինքի վրա Ձեզ դեռ շատ սիրում Ես չի կա այս կիտու ականչներ, ու երվի իմ վրայն։ Չնորակալություն, որ միանք։ Կնայք կատ էքրանս։ Դու ես առետ էրել։ Ես առետ։ Չնորակալություն ասեցինք։ Ասեցինք։ Առաջին պատահածը։ Առաջին, որպեսի։
Սիրո շրջան օգտվի։ Շնորհակալություն։ Ինչ ենք։ Խմորերը։ Շատ լավ երկրպագուներից։ Ասա որ երկելու ես։ Բայց երկելու։ Երկելու եմ։ Նունե ջան, ուզում եմ նախ առաջին ասեմ, որ քեզի շուտ առողջացի, դու շատ լավ ձեն ունես։ Մերսի։ Սիրուշով մենք արմատակիցներս քո կողմ ենք, քեզ շատ սիրում ենք։ Շնորհակալ եմ։ Մենք ուժեղ ենք մեր հոգով, մեր մտքով ու հավատքով։ Ով ապրում է լեռներում, մի քամուս չի վախենում։ Էլ որը երգեմ, ձեզ շատ շատ եմ սիրում։ Շնորհակալություն։ Քանի որ մենք այս ձևը իմացանք, արի հնարավորություն տանք, հա, մյուսներին միանալ։ Մերսի շատ։ Եղավ ձեզ լավ օր։ Տեսնենք ինչ կապան ասել շուտով։ Ինչ են հայտնվում ուղղանջներ խնդրում են, ինչ անեն, որ չհայտնվեն։ Վանաստ երել երբ ինչ որ չգիտեմ ինչ եմ դրել, ուներքան, օքեյ։ Ահա, միանում եմ։ Բարե։ Այ չեմ հավատում։ Ականունը կանոնը մաննա Ռուզաննա։ Ինչ Ռուզան։ Ռուզաննա։ Ռուզան, Ռուզան։ Այո, կամ սա այդնո։ Գիտես մոմոցային Որջխանգարի, ապա լավ հիմա։ Քեզ մեզ ամ։ Կերքեմ, բայց ճիշտ ասած ես երկչուհի չեմ։ Հա։ Իմա բենա երկիչ, ես ուղղակի կոնսերվատորիան ավարտել եմ, բայց դաշտամուրի բաժնով։ Բայց ինչ կուզեք երկեմ։ Ինձ ես կոնսերվատորիան չեմ ավարտել, միջազգային հարաբերություններ, բայց երկում։ Հա, չեք ավարտել դուք։ Ես էլ պոլիտեխնիկ չեմ ավարտել։ Չեմ ավարտել։ Ինչ ուզում ես երկել։ Ներքևում որտե՞ղ։ Ձեր երկից երկեմ, լավ։ Միրոպե 2-ը։ Ահ, չգիտեմ, սերը ինչ է որտեղից եւ ինչու է ինքը ինձ հանում հունից, զգացմունքը այս։ Հետո։ Անդադար, այ չեմ հիշում։ Այո, ընդունեք երկողներին։ Այո, բայց շնորհակալ ինչ լավ է, շատ վատ դրամատրություն ունեի, շատ բարձրացրեցիք, գրել են մեզ։ Դա շատ կարևոր։ Anytime։ Կարևոր շնորհակալություն բան եք ասում։ Ողջույն։ Գրել են դուք երկեք, եթե կարող եք, այսքան չենք կարող։ Ես։ Համիանում եք համ ամաճում։ Այո։ Ես ես Մոսկվայից եմ միացել։ Շատ սիրում գնահատում ձեր արվեստը։ Շատ մերսի, մի ամաչի, մի ամաչի, արագ, արագ ասա, երկում ես? Ես Սիրուշոյի հավատում եմ երկը կփորձեմ։ Օքեյ։ Միթե մենք չենք հանդիպի, միթե մեզ համար սեր չի լինի, անհնար ես դու, բայց սիրում եմ քեզ դիմանալ չի լինի, դու կողքիս ես տես, բայց հեռու այնպես կեզ մոտ չեմ թողնի, ուզման։ Նեացրել ես ինձ, դու կոտրել ես ինձ, պրկեր մեզ չի լինի, չի լինի, հավատում եմ, հավատում եմ, որ դեր կգամ մի օր,
կհանդիպենք ես հավատում եմ, հավատում եմ, որ սերն է սարավոր, եվ այդ է կարևոր, հավատում եմ, համպրնաշ։ Մերսի։ Ձեզ նույնպես։ Լիլիթ, հիշակ։ Իսկ ես տեղ մոտակա չարջում ես։ Սենյակում։ Ողջույն։ Ողջույն։ Ինչպես եք։ Սատ լավ, ես առաջին միացողն էի ձեզ, որ կապ ընթացվեց։ Լավա, որ նորից ստացվեց ուրեմն։ Ես գնահատում եմ ձեր արվեստը, չեմ փորձի ձեր կողքին ես երգեմ, բայց շատ-շատ սիրում եմ ձեր երգերը։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալություն։ Ձեր մայրիկին եմ ստացվում։ Շնորհակալ եմ շատ, փոխանցեմ իրեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, որ միասար։ Այսքան շատ եմ սիրում ձեզ, տեսնում ձեզ։ Շնորհակալություն։ Չենք երգում։ Չեմ կարող ձեր կողքի ելքեր, դուք լավագույնն եք։ Մերսի շատ, շատ, շատ։ Համբուրում եմ, շատ շնորհակալ եմ, դես պրանք եք։ Մենք էլ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Դուք։ Շնորհակալություն, լավ։ Երգում եք։ Չէ, չեմ երգում, բայց գիտեք ինչի զանգահարեցի, ուզում եմ հիշեցնեմ ձեզ, Նունե Եսայան, ես ով եմ։ Կհիշեք, չեմ կարա թիվը ասեմ, աշտարակի ձորում կռունկ փառատոններ միատ, աղջիկ երեխա եկավ, փաթաթվեց ձեզ, սկսեց լացելը, կհիշենք, շատ շուտ էր, ես երևի 12-11 տարեկան էի։ Դուք եք եղել։ Ես եմ եղել, արդեն 26 եմ, կհիշենք։ Հենց մի քանի դեպք եղել է ինձ հետ, որ լացում հեկեկում են, ես էլ հանգստացրել եմ։ Դե պարզա հիմա չեմ հիշում, որ փոքրիկ դեմքը, բայց… Շատ շուտ էր։ Հիշում եմ… Դիրեկ գրել եմ, դուք չեք պատասխանել, ես միջև հիմա ձեզ շատ սիրում եմ, հետևում եմ։ Շատ շատ մերսի, շատ։ Կարևոր մեր երգերը ձեզ ուրախություն պատճառեն, լսեք, բայց են երգերը օրինակ, որ տխուր սիրո մասին են, որ երբևէ չառնչվից ես, ուղղակի լսեք անցեք, իսկ նրանք, որոնք ոգևորում եմ, թող ձեր բոլոր ծնունդների, խնջույքներին, ուրախ օրերին ուղեկցեմ։ Շնորհակալ եմ շատ, բայց որ ձեզ խնդրեմ, եթե ես դիրեկտ գրեմ, ինձ կպատասխանեք։ Գրի, իհարկե կպատասխանեմ։ Եղավ, շնորհակալություն։ Հաջողություն, մերսի։ Հաջողություն։ Այդպես շատ ալինում գիտես, գալիս եմ գրկում, սկսում եմ հուզվել, ու չգիտես այդ երեխեքին ոնց հանգստացնես։ Դե արի։ Ասա։ Ինչ ուղավ։ Չեն երկում, չեն ուզում էլ, այդ արմբան է, ինչ էր, արմակոտ։ Չէ, պրեգոմ է շիվ, զարդին չեն ուզում։ Ոչ ընդ ես կստանամ, կկրեմ մեծ հաճիկով։ Ինչ? Լավ բաներ են բերում։ Մեկ ժամ 40 րոպե անշարժ նշնեց։ Ռուբեն Հախվերդյան։ Երկու ժամ լրացնենք, ու անջատենք։ Հախվերդյան որը։ Մերսի վերջը։ Կարդացի Վերնագիրի երգի, բայց արդեն մեր վարկյան մապրսում։ Եթե իմանայիր։ Մմմմ…
Հաշվում, որը։ Դա։ Դու կարծում ես այդ աշունն է։ Պատուհանի, պաստեն չեմ գիտում։ Մեր սիրո աշունն է, երբեք չի կրկնվի։ Եվ անցյալ ամեն անգամ աշնան հետ կայցելի, ու պատուհանիդ լուր կարտասվի, ու պատուհանիդ լուր կարտասվի։ Շատ գեղեցիկ են երգերը, շատ։ Ավոնտանը լիներ կերջինք, չեր երգի, կամա չեր երգի, այլոց։ Նա։ Միանանք, հա։ Մինչև երգումա հոգիս դուրս է գալիս։ Իսկ ինչ ես դու ուզում անպայման, որ տանը երգի։ Չենք։ Չէ, տանը չէ, այնպես է, ստուդիայում։ Հա, ստուդիայում էլ։ Բարև։ Մերո ձեզ։ Լսում ես մեզ։ Բարև ձեզ, հա։ Բարև ձեզ։ Ես ձեզ շատ սիրում եմ։ Մենք ձեզ սիրում։ Կան այի երկել, չգիրեմ բարերը հիշում եմ թե չէ, բայց մի հատված կուզեի երկել։ Միթե մենք չենք հանդիպի, միթե մեզ համար սեր չի լինի, դու կողքիս ես տես, ու սիրում անվերջ պրկել, վերջ չի լինի, սիրելի, Երբ մենք կհանդիպենք ես հավատում եմ, հավատում եմ, որ կգամի օր, երբ մենք կհանդիպենք։ Ապրես, այս իշկար։ Ապրես։ Նյատո, պակա, ուինրը։ Բրիմետ գեղեցկուի հայույներ, ոնց եք։ Լավ ենք, դուք։ Շատ լավ, մերսին։ Ձեզ շատ ենք հարգում և սիրում ձեր երգերը, բայց չեմ երգեց, կներեք։ Ինչի եք պատահարեք։ Հիվանդ եմ, գրիպ եմ։ Առողջացեք, առողջացեք։ Ինչպես եք, դուք լավ եք։ Լավ, դուք։ Լավ եղեք, Նունե ջան, շատ շնորհակալություն ձեզ, հարգում ու սիրում ենք։ Հաջողություն ձեզ, մերսի։ Այդպես է, մարդ որ մի բան չգիտի, այսպես կաշկան բացակայլում, կամ եթե ենք է անվստահ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Լուսինեն եմ, մենք ձեզ շատ ենք սիրում, Մոսկվայից եմ միացել ձեզ, բայց ջավախկից եմ ես, դուք ջավախկում եղել եք սիրուշո, 2004 թվին, Վարդուհի Վարդանյանի հետ, հիշում եք։ Չլսեցի, կկրկնեք, որ խնդրեմ։ Վարդուհի Վարդանյանի հետ եղել եք ջավախկում 2004 թվին։ Ես այդ համերքին եղել եմ, շատ սիրում եմ Վարդուհուն, շատ ենքան ազդել իր ամահային վրա, բայց հիմա ձեզ և Նունեին անչափ սիրում եմ, ավել նորդ են։ Կերգեք մեզ համար։ Հավատում եմ երգից մի երկուտող, բայց ձեր կողքին շատ անհնար է երգեք։ Ձեզ ենքան շատ եմ սիրում, չեմ կարում երգել։ Հագայցում, հանգիստ երկեք։
հավատում եմ, որ դեր կկա մի օր, եւ ձեզ կտեսնեմ ես։ Իմպրովիզացիա էր սա։ Ձեզ կտեսնեմ ես։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Մերսի։ Բարի Մարին Էրմյան։ Ոյ, գնաց։ Ու ինչ եղավ։ Բարկվեց։ Բարեցեք։ Բարե։ Պասիվ եմ դրամատուրգել, որ ձեզ միանամ։ Բարձր կխոսեմ։ Լավ ես արել։ Որ հնարավորություն ես, ես ձեզ ասեմ, թե ինչքան շատ եմ ձեզ սիրում։ Շնորհակալություն։ Ուհ։ Ուհ, ունեմ երևի մի օր ձեզ կտեսնեմ իրականում։ Շնորհակալություն։ Ուզես երգես։ Կփորձեմ։ Դու անտարբեր աշխարհ, կոտոտիս անկախ, նայեմ մարդոց վերա, սեր կկանչին որ գա, կարոտ մտես վեր, կանե անգութն ավեր, քեզի կն տիրամեր, անել մաղոտ կույեք, ույս մոտոտ տորզի սիտոն։ Ուս մահանգած են տանին եխոր, տանիմ հասցն իմ հերում, բաժան սրտերում տալու, անոս էր ամենում։ Ապրես, ապրես, և գեղեցիկ իհարկ է, և գեղեցիկ երկեցիր, և լավ երկ է իր ընտրել, եմ ամենասիրելի, հա։ Ենտոս գրում են, որ նման։ Ես ձեր երկերից երկիկա, որ առանձնացնեմ, շատ եմ սիրում։ Շատ շնորհակալություն։ Ընտրել է իր ամենասիրելի երգերի մեկը, եւ երգի ընտրության համար, եւ գեղեցիկ կատարման համար, եւ քո գեղեցիկ ժպիտի համար։ Ծումա դու արժանի շատ ռեգոմեսի ինչ որ զարդ։ Նյան շատ։ Շնորհակալ եմ շատ։ Չգիտեմ, ոնց ենք ես գտնելու։ Գիտես ինչպես ենք ես գտնելու, ինչպես ենք քո edge-ը գտնում։ Լավ, խնդրում եմ քեզ գրես ինձ կամ Նունեին direct message-ով եւ քեզ կգտնեմ։ Կներեք, ինչ սովորեցի։ Ես պետք է խնդրեմ, որ direct message-ով գրես ինձ, imagine, որպեսզի քեզ կարողանան կապել։ Որ նվերը փոխանցենք։ Շատ շատ շնորհակալ եմ։ Ապրես, շնորհակալություն։ Ես էլ շնորհակալ եմ։ Ավարտենք։ Կարծում եմ հավարտենք, եզրափակենք, շատ հաճելի էր։ Բոլորիդ հետ, այսինքն ոչ բոլորի հետ շփվել է, շատ քչերի հետ շփվեցինք, բայց կարծում եմ շատերը դիտեցին մեզ եւ ինչ որ չափով բավականություն ստացա։
Ամեն դեպքում ես համար հաճելի էր։ Մեզ համար, ինձ համար շատ։ Ձեր շնորհակալություն, քեզ այս ֆորմատը արդեն բավականին ծանոթ ես, քեզ ինձ համար էր ավելի նոր, բայց ասեմ, որ լայվ ֆորմատը առաջին անգամն էր եւ հա փորձեմ այսպես շարունակել ամեն երկու շաբթի արդեն լայվ կփորձեմ, չեմ խոստանում, որովհետեւ երկիչներին ժամադրություն, այսինքն ժամադրվելը դժվար է, բայց ես պարտաճանա չէի, այդքան ասացինք, որ ես պարտաճանա չէի, բայց ես այսօր պարտաճանա չէի, նույնիսկ ինքն այդ արտնացրել քնից, բայց դու այսօր քնած չես, այդ արդեն հոգական քնած չէի, երբ որ ալո ասեցի արդեն քնած չէի, բայց մինչև ալուն քնած էի, ու երեխաներ արթնանում են 7:30-ից, այսինքն հիմա արդեն ժամը 9-ը, ինձ համար մոտավորապես 3 է, չէ, շատ սիրում ենք ձեզ, հետևեք մեր էջերին, որովհետև մենք փորձում ենք ինչ որ ձևով ձեզ տեղեկացնել մեր անցուդարձը, մեր խոհանոցը, մեր կյանքը, ապրելաձևը, ինչքան որ ստացվում է, եւ իհարկե կլինեն շատ լավ նոր երգեր գեղեցիկ ձեզ համար, որքան կարողանում ենք այնքան ձայնագրում եւ տեսագրում ենք։ Սիրելի ձեզ։ Ես էլ շնորհակալ եմ հրավերի համար ու հետաքրքիր ժամանակ անցկացրեցի, միշտ հաճելի է տեսնել Եսայանին ցանկացած միջավայրում եւ իրավիճակում, առավելևս միասին երգելը շատ հաճելի է, ձեզ հետ երգելն էլ հաճելի, լավ եղեք, առողջ եղեք։ Վարկյան, մենք անակնկալ հյուրում ենք, մեր լայվը վերջացավ, բայց նորից միանանք, տեսնենք ով ես հյուրեք է, չի սիրո շարունակ, գալիս եմ, գալիս, մենք իրեն անակնկալ ենք, հա, մենք իրեն անակնկալ ենք, Спасибо. Стесню. Не надо ждать. Спасибо.